Բարի երեկո սիրելիներ, այնպես ինչպես միշտ այսօր եւս եկեք տերունական աղոթքով սկսենք մեր այս երեկոյի սերտողությունը։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր, որ հերգինս ես սուրբ եղիցի անուն քո։ Եկեսի արքայություն քո եղիցին գամ քո, որպես հերգինս եւ հերգրի։ Ըստ հաց մեր հանաբազոր դու մեզ այսօր, եւ թող մեզ զվարդիս մեր, որպես եւ մեկ թողուկ մերոց բարդաբանած։ Եվ մի դանիրս մեզի փորձություն այլ բրգյազ մեզի չարեն։ Զիկոյի արքայություն և զորություն և փառք հավիտյանս հավիտենից ամեն։ Իմաստություն հոր Հիսուս տուր մեզ իմաստությունս բարիս խորհել և խոսել և գործել։ Առաջի քո համենայն ժամ իջար խորհրդոց իբանից և իգործոց բրգյազ մեզ և ողորմյա քո արարածոց և մեզ բազմամեղացս։ Ամեն։ Սիրելիներ, մեր այսօրվան սերտողությունը սկսենք ոչ թե սամոսներով, այլ սկսենք իմաստություն Սողոմոնի գիրքեն քաղված հատվածով։ Այն նույն հեղինակը, որում մեկ այլ ուրիշ գիրքի սերտողությունն է, որ գնենք Արագած գիրքը։ Բայց նաև Սողոմոնի իմաստուն ինքը գրած է մեկ այլ ուրիշ գիրքեր ևս, ինչպես Ժողովողի գիրքը և Երգոց գիրքը և ահավասիկ իմաստություն Սողոմոնի գիրքը։ Լսենք Սողոմոնի իմաստունի կրչեն, մտքեն, սրդեն, հոգիեն պխած այն խոսքերը, որոնք խորքի մեջ նաև Աստծո շունչով, Աստծո սուրբ հոգիով առաջնորդված։ Չնայած որ նաև Սողոմոնի իմաստուն ինք ապրեցավ իր կյանքը իր զեխության մեջ, հաճախ նաև Աստծո պատվիրաններ են հերու, բայց եւ այնպես իր խոսքերը, իր պատվերները, իր իմաստուն խոսքերը, որ փոխանցեց, վստահ բարանով իրը չէին, այդ ճշմարիտ իմաստության աղբյուր են եկած, նույնինքն Աստծուց իրեն դրված, որպեսզի ինք եւ իր նման մարդ արարած կոչվածը, այսինքն այսօր մեզ մեր յուրաքանչյուրը, գարթալով այդ խոսքերը, մտածելով այդ խոսքերու մասին, որպեսզի նաեւ անով մեր ուղին, մեր ճամփան շտկելու, ճշտելու, ուղղելու, հասնելու համար այն կյանքին, որ Աստված ինքը պատրաստած է, որ հաճախ կգոչվի որպես հավիտենական կյանք։ Բայց բանը եկեք լսենք իմաստուն խոսքերը Սողոմոն իմաստունի կողմէ փոխանցված, որ մեր հետո նաև գանձնենք մեր այսօրվան սերտողության։ Ահա թե ինչ կսե։ Անիրավ մարդիկ այսպես խորհեցան իրենց սրտին մեջ, մեր կյանքը գարջ է և ցավերով լեցուն, և երբ մարդը հասնի իր վախճանին, ոչ մեկ փրկություն գա, և չկա մեկը, որ վերադարձած ըլլա քերեզմանեն։ Մենք պատահաբար ծնած և ասկե ետ կալ չեղածի պես պիտի ըլլանք։ Մեր անունը պիտի մորցվի ժամանակի ընթացքին, և մեր գործերը պիտի չհիշվին։ Մեր կյանքը սահով ըստվերի պես է, և ոչինչ գարգիլ է մարդուս վախճանը։ Ուրեմն, եկեք վայելենք այն փարիքները, որոնք կան, եկեք քինովնանք դարբեր քինիներով և անուշ յուղերով, եկեք անիրավությամբ բռնաթադենք դնանգը և չխնայենք որբին, թող մեր ուժը դառնա արդարության օրենք, թարանական ըլլանք արդարին, որովհետև գնախատե մեզ օրենքներուն թեմ մեղանչելնուս համար, գբարսավե մեզ մեր երգասարտական մեղքերուն համար, մեր առջև մեր խորհուրդներուն հանդիմանությունն է ան, անոր կյանքը դարբեր է ուրիշներեն, ինքզինք դիրոջ որդի կգոչե և հբարդությամբ Աստուծոյալ հայր։ Դեսնենք արդյոք ճշմարիտ են այն խոսքերը և փորձենք տեսնել ինչ պիտի ըլլա անոր վախճանը։ Եթե Աստուծո որդի է, թող Աստված պաշտպանե և ազատե զինք իր հակառակորդներեն։ Թշնամանքով և ձեզով խոշտանքենք զինք, որպեսզի տեսնենք անոր հեզության ու համբերության չափը։ Խայտարակ մահով դատապարտենք զինք, արդյոք Աստված օգնական պիտի ըլլա իրեն։ Խոսքը կվերապերի սիրելիներ մարդկության, մարդ արարածը իր ամբողջության մեջ։ Հոգ չէ թե ուր գաբրի մարդը,
Հոգ չէ թե ինչ սերի, ինչ քույնի, ինչ ցերի կպատկանի մարդը, բայց աղավասիկ այս է մարդ Արարածը եւ իր մտածելակերպը։ Յուրաքանչյուր մարդ Արարածի մտածելակերպը այսպես է. այսօր գանք, վաղը չգանք, հետևաբար ապրինք մեր այս կյանքը, վայելենք բոլոր փառիքները, քինովնանք տարբեր քինիներով, իրավունք խլենք, զրկենք, դնանգին, աղքատին եւ առավել եւս այն արդարին, որ մեզի համար ուրիշ բան չէ, եթե ոչ խոչընդոտ։ Եվ խորքի մեջ եթե շատ բրբդենք, փորփրենք, պիտի տեսնենք, որ այնտեղ ակնարկված արդարը, սիրելներ, մարդը չէ, մարդու մասին չէ խոսքը, որտեղ մարդը ինքը արդար չէ։ Այլ այնտեղ նշվածը, հիշվածը, ճշմարիտ արդարը Հիսուս Քրիստոսի ինքն է։ Հիսուս Քրիստոսի ներկայությունն է, ուր օրենքի ուսուցիչներուն համար եղավ խոչընդոտ։ Հիսուս Քրիստոսի ներկայությունն է, որ փարիսեցիներուն համար եղավ արգելք։ Եվ ուրիշ բան չմտածեցին, չծրագրեցին, եթե ոչ մեջտեղ են վերացնելու, վերցնելու։ Եվ տեսեք, փարեր գարդասան է այստեղ, որ ճշգրիտ ինչ որ դեղի ունեցավ Հիսուս Քրիստոսի կյանքի մեջ։ Թշնամանքով եւ ձեծով խոշտանքենք, խայդարակ մահով թադաբարենք, դեսնելու համար թե արդյոք Աստված օգնության պիտի հասնի իրեն կամ ոչ։ Ձեծով խոշտանքեցին Քրիստոսը, խայդարակ մահով, խաչի մահով թադաբարդեցին Քրիստոսը, չափեցին անոր համբերության եւ հեզության չափը, եւ փորձեցին դեսնելու համար, եւ այդպես անասին, եւ Քրիստոս վերջին բառերը արտասանեց խաչի վրա ասելով. Էլի, էլի, լամա սաբակտանի, եւ այնտեղ ներկաները ասին, տեսնենք արդյոք Եղիան պիտի գա անոր օգնության։ Եվ այս բոլորը հիշեցում են սիրելիներ, հիշեցում են այսօր մեզ յուրաքանչյուր։ Տեսնելու համար թե մենք ինչպիսի վիճակի մեջ ենք այսօր։ Տեսնելու համար թե մեր վիճակը ինչպիսին է այսօր։ Մեր գավը, մեր հարաբերությունը ինչպիսին է այսօր Քրիստոսի հետ, մեր գավը, մեր հարաբերությունը մեր նմանին հետ, որովհետև հատված այստեղ չավարտիր։ Ամբողջ քիրքին մեկ բաժինն է դագամին։ Եվ որ հաջորդող սերտողություններուն շարունակենք, պիտի տեսնենք, թե ինչպես դագամին այնպիսի բացատրություններ պիտի տա մեզի, թե ինչ կսպասվի մարդ Արարածին համար։ Որտեղ նույն միտքն է, ինչ որ նաև Արագած քիրքը մեզ կներկայացնի սիրելիներ։ Նույն միտքն է, ինչ որ ամբողջ Աստվածաշունչ մատյանը մեզ կներկայացնի։ Ով է մարդը, ինչ է անոր մտածելակերպը, ինչպես կմտածի մարդը, ինչպես կուզի ապրիլ այս կյանքը մարդը, այդ բոլորը մեզ կներկայացնի Աստվածաշունչ մատյանը։ Ուրիշ բան չէ սիրելիներ, եթե ոչ մարդը խլելու, ուրիշը զրկելու, ուրիշին իրավունքը խլելու, եւ ինքզինքը աստվածացնելու, ինքզինքը Աստծո դերը տնելու, եւ այսօր ամբողջ եղածներ ուրիշ բան չեն, եթե ոչ այդ երևույթը բարձող։ Այդ երևույթը բարձող։ Գարձելով դերն ու իրականը մենք ենք աշխարհին, մանավանդ երբ որ քիչ մնալ ուժը մեր ցերքի մեջն է, այդ ուժը փանեցնելու մեր նմանին, այդ ուժով ջնշելու, խայդարագելու, դակամին չսելու համար սպանելու մեր նմանը, եւ հետո ասելու մեզ ով հաշիվի բան չէ։ Եվ տեսեք մարդը ինչպես նաև գանտրատարնա, որ մեր կյանքը շատ երկար չէ, այո, մեր կյանքը շատ երկար չէ։ Եվ մեր փորձերը ո՞ե մեկը պիտի չհիշե, ո՞ե մեկը պիտի չհիշի։ Այդ դանսի պատմության էջերում մեջ։ Բայց այս բոլորը ինչու են, որտեղ Արագած քիրքը մեզ պիտի կա եւ մեզ պիտի հիշեցնե, որոշ բաներ մեզ պիտի սորվեցնե, եթե չէինք գիտեր սորվելու, եթե գիտեինք մոռացած էինք հիշելու, բայց այս բոլորեն առաջ եկեք, ինչպես ամեն սերտողության սկիզբին,
ասում է իմաստություն խնդրենք սրաներ, ասո ողորմությունը խնդրենք, որտեղ այնքան գեղեցիկ է Պողոս Արաքյալի փարերը, նամակի ջամփով երբ որ կփոխանցի այսօր, ոչ թե միայն անցյալի համայնքիմը, այլ այսօր կփոխանցե մեզ մեր յուրաքանչյուրին, ըսելու համար, Աստուծո համբերատարությունը, ասած եթե կհամբերե, եւ այդ համբերատարությամբ փամը գուզե ցույց տալ, փամը գուզե սորվեցնել մեզ մեր յուրաքանչյուրին, որ մարդ արարածը սիրեներ թարցիկ է, մարդ արարածը զղջումով եւ ապաշխարությամբ սխալ ջամփեն վերաթարնա, եւ ասո համբերատարությունը գսե Պողոս Արաքյալ փրկություն համարեցեք, գուզենք որ վերջ տրվին այս բոլորը, գուզենք որ ասված վերջ տնե այս բոլորին, բայց եթե կհամբերե դակավին, ոչ թե որտեղ չի կրնար վերջ տնե, ոչ թե որտեղ չի կրնար կամ չուզեր վերջ տալ այս բոլորին, այլ համբերությամբ կսպասե դակավին անարագիմը, միգուցե այդ անարագը այսօր ես ըլլամ, միգուցե այդ անարագը այսօր ովևէ մեկը ըլլա, այդ անարագի վերադարձին կսպասե, ինչպես նույնինքն հայրը կսպասե իր անարագ որդի վերադարձին։ Հետևաբար եկեք Աստծո ողորմությունը խնդրենք, Աստծո ողորմությունը խնդրենք, որպեսզի ասած իր հայրական սիրով եւ հոգածությամբ նայի մեզ մեր յուրաքանչյուրին եւ ասենք բոլորս միասին. Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, դուր աշխարհիս խաղաղություն, հիվանդած բժշկություն, սգավորած մխիթարություն, ընտանիքներու սեր միություն, երդասարտած իմաստություն, դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա, Հիսուս փրկիչ մեզ ողորմյա։ Թուն առաջնորդե մեզ այս սերդողության ընթացքին, դուր մեզի իմաստությունը ով ետնավոր հայր, որպես այդ իմաստությամբ կարենանք կարդալ, այդ իմաստությամբ կարենանք սերդել և նույն իմաստությամբ կարենանք լեցվիլ ու պատրաստվիլ քու երկրորդ քալուստից։ Այս այրտով գաղութենք, որ հիշես բոլոր այն բարակաները, որոնք տակավին քեզ մե հերու են, հիշես բոլոր այն բարակաները, որոնք տակավին խավարի մեջ են, հիշես ընտանեկան բոլոր այն բարակաները, որոնք նեղության և դժվարության մեջ են, քու ողորմությամբ և կթությամբ նայիր մեզ մեր յուրաքանչյուրին։ Եվ մենք միշտ կփառավորենք ամենասուրբ երրորդություն, Հայր, Որդի և Հոգի Սուրբ, այժմ և միշտ և ավիտյանս հավիտենից։ Ամեն։ Բարի երեկո սիրեներ, բարի երեկո այնպես ինչպես միշտ, մեր աղոթքը ըլլա։ Մեր աղոթքը ըլլա նախ Աստծո շնորհակալություն հայտնելու, գիտեք ինչի համար, որ տակավին Աստված կխոսի տարբեր միջոցներով, իր ցայնը լսելի գուզե դարձնել բոլորիս անխդիր։ Եթե մինչև այսօր լսած չէինք, այսօր քոնե այդ արիթը կլա։ Եթե մինչև այսօր լսած էինք, բայց կարևորություն չէինք տված, այսօր լավագույն արիթն է կարևորությամբ լսելու մտի գնելու։ Որովհետև հստակ են բառերը Աստուծո դված մարգարեին և մարգարեին ջամփով այսօր մեզի ըսելու համար թե դերը գսե ես մեղավորին մահը չեմ ուզեր, այլ անոր թարցը և փրկությունը ուզեմ։ Եվ այդ թարցն ու փրկությունը իբրև գոչ հրավեր ասված տարբեր միջոցներ գօգտագործե, նույնիսկ այսօր մեր այս դժվարին պայմաններում մեջ գօգտագործե ասված ամեն տեսակի միջոցները, որպեսզի իր ցայնը լսելի դառնա մեզ մեր յուրաքանչյուրին։ Վայ այն բահուն, երբ Աստված թատրի խոսել են, վայ այն բահուն, երբ Աստված թատրի իր պատգամները տալեն, որ կնշանակի այլևս վերջագետն է հասած, կնշանակի այլևս ավարտն ենք հասած, և այդպես եղավ նույնինքն Իսրայելի ժողովրդի կյանքի մեջ, և գսե մարգարեն,
Եվ ասված 400 տարի լուր մնաց, այդ ժողովրդի կյանքի մեջ չեղավ մարգարեմը, այդ ժողովրդի կյանքի մեջ այլևս չլսվեցավ Աստծո պատգամները, որ կնշանակե ասված երես դարձուց այդ ժողովուրդը։ Ինչու՞, որտեղ այդ ժողովուրդը մնաց իր խստաբարանոցությանը մեջ, այդ ժողովուրդը մնաց իր համառությանը մեջ, այդ ժողովուրդը ուզեց հեռանալ Աստծուց մե, ապրիլ իր ուզած իր հասկացած ձևով, մոռնալով Աստծո փառիքները, մոռնալով Աստծո հայրական սերն ու հոգածությունը, որ Աստված ինչպիսին ցուցաբերեց այդ ժողովրդի նկատմամբ, այսօր անունն է բարական։ Անցյալին եթե Իսրայելն էր իբրև խորհրդանիշը, իբրև սկիզբը, այսօր ամբողջ մարդկությունն է, Աստծուց մե հեռացած, զասված մորցող, չէ, ուզել ուրանալ, չուզել մտածել այդ մասին, բայց տեսեք Աստծո ողորմությունը, բայց այդ ողորմությունն ու քութը նաև իր սահմանը ունի, երբ հասնի այդ բահը իր ավարտին հասնելու, ահա այն անել է բահը, որ թեմ հանդիման գտնվինք թադավորին։ Անորամանան որքան փառք պիտանք Աստուծո, շնորհակալություն հայտնելու իրեն, որ այս արիտները դակավին գնձայե մեզ մե յուրաքանչյուրին, իր ցայնը լսելի դարձնելու համար, իր պատգամները հասանելի դարձնելու համար։ Տեսեք այնպիսի միջոցներ օգտագործվին։ Եթե նույնիսկ այսօր ֆիզիկապես ներկա չենք, այսինչ կամ այլ սրաներու մեջ, այսինչ կամ այլ եկեղեցիներու մեջ, որտեղ այսօր դերեր կան, որոնք փակ են իբրև եկեղեցիներ, իբրև սրաներ այսօր փակ են այս կամ այն պատճառներով, վարակի պատճառով, կորոնա չգիտեմ այսինչի պատճառով, արգելված է այսօր կովիկալու, բայց տեսեք Աստված գոկտագործել դակավին այնպիսի միջոցները, նույն ինքը մարդու գոմե գտնված, շինված, հնարված միջոցները Աստված գոկտագործել, որ իր ցայնը լսելի դարձնե մեզ մե յուրաքանչյուրին։ Որքան շնորհակալ պետք է լինենք, որ Աստված դակավին գուզե խոսիլ, իր պատգամները փոխանցել։ Հետևաբար, ինչպես որ այսօրվա մեր Արագած գրքի 22-րդ գլխու 17-րդ համարը կսկսի այդպես, թող այդ նախատասությունը իրապես ըլլա մեզ մե յուրաքանչյուրին համար ամենօրյա նախատասություն։ Գիտեք ժողովրդային ասած մգա, որ գսե այս խոսքեր ականջիդ օղր է, օղ, արդայնություն մնե։ Եվ այդ ականջիդ օղր է կնշանակա այդ զարդարանքը թող ըլլա, ոչ թե իբրև բարձ զարդարանքը, այլ այդ զարդարանքին հետ միասին նաև հիշեցումը։ Երբ որ գնայիմ հայելին և այդ օղը կտեսնեմ, զիս կհիշեցնե, փամը պետք է հիշեցնե։ Եվ անորամար երբ որ մեծահասակները հետևյալ խոսքը գարդասանեն և գսեն, այս խոսքերը ականջիդ օղր է, ըստ ուզե մնայուն թողլան այդ խոսքերը ականջիդ մեջ արձականքող, այդ խոսքերում մասին մտածե, այդ խոսքերում վրայով քու միտքդ քու խորհուրդներդ ըստ այնմ թող առաջնորդվին։ Ինչպես դիտեսե Սամոս 2 Դավիթը ինք քիշեր ցերեկ քու խոսքիդ վրա կմտածեն դսե ով Աստված։ Եվ ավսիկ այս պատգամները սիրեներ չառնենք բարձավես ինչպես հաջող հիշված է, չառնենք բարձավես իբրև արդահայտությունը, որ արձանագրված է այս գիրքի մեջ։ Չառնենք բարձավես քիդությունը, դեղեցությունը, որ արձանագրված են այս գիրքի մեջ, այլ առնենք իրապես այնպիսին, որ մեր միտքը, որտեղ այս միտք գոչվածը նյութ է պետք իրեն, որպեսզի մտածե այդ մասին։ Այս միտք ուղեղ գոչվածը իրեն նյութ է պետք, որպեսզի խորհրդացե այդ մասին։ Ուրեմն երբ որ Աստծո պատգամները կդրվին այս միտքին, այս ուղեղին, այս միտքը ըստ այնմ կաշխատի այդ ուղղությամբ։ Եթե չարության մտքեր դվի այս ուղեղին, այս մտքին, ըստ այնմ կաշխատի այս ուղեղը, այս միտքը այդ ուղղությամբ։ Հետևաբար, երբ որ Արագած գիրքը ևս գսե ձրե ականջդ և լսե այս խոսքերը, սրտիդ մեջ պահե այդ գիտությունը, ինչու, որպեսզի անով հաճույքը և վայելքը ունենաս, որպեսզի անով Աստծո ներկայությունը ունենաս, որտեղ այս խոսքերը սիրեներ քիչ առաջ ասվեցան Սողոմոն իմաստունի կրչեն մտքեն սրտեն փխած ըլլալով հանդերձ,
Աստծո շունչով եղած, Աստծո Սուրբ Հոգի առաջնորդությամբ եղած եւ անորոմար, երբ որ գահամեմատենք, կտեսնենք այնտեղ ուրիշ բան մգա, ոչ մարդկային ավելի ուրիշ տվյալ մգա, որ ցույց կտա ճշմարտացիությունը եւ անոր վավերականությունը այս խոսքին։ Եվ ինչու խոսքս է, որը մեկ խոսք է, խոսքերով հավաքածու է Աստվածաշունչը, քիրքերով հավաքածու է Աստվածաշունչը, բայց խոսքի մեջ մեկ խոսք է, եւ որ խոսքն է, հրավեր խոսքն է, գոչն է, որ Աստված ուղած է եւ մինչեւ այսօր գուղ է մեղավոր մարդ Արարածին, այսինքն ինձի եւ քեզի, մեր բոլորին անխտիր, որտեղ բոլորս ինգանքս Աստծո փառքեն, բոլորս գարիկ ունենք այդ փրկության, գարիկ ունենք Աստծո օգնության, այս կամ այն ձևով մոլորեցանք, խոտորեցանք, շեղեցանք, հերացանք, քացինք, իր ներկայության մեջ չենք այլևս, եւ անորոմար Աստվածին կգոչ կուղե, եւ գսե, ագանչը ձրե, ու իմաստուններուն խոսքերուն մդի գրե, եւ ու սիրտդ իմ քիրությանս դուր, ագանչը ձրե մեկ այլ ուրիշ արտահայտություն մնե գարձեք, իդեսեին աչքդ բաց, մեր աչքը բաց է, բայց աչքդ բաց արտահայտությունը գնչել լավ նայիր, երբ որ գնայիս լավ թիդե, եւ երբ որ գտիրես կնշալ թափանցե, նույնպես ագանչը ձրե գնշարգեն մդիկ գրե, ուշադրությամբ մդիկ գրե, որ սեներն հաջող չեն անդրադառնալ, այնքան անեն, որ տվյալ անդամը մեր մարմնի մեջ վնասված չէ, այդ մասին շատ չենք մտածել։ Օրինակ, որքան կմտածենք այս ագանչ կոչվածի մասին։ Միգուցե միայն մտածենք այնքան, որքան երբ որ հայերին նայենք, ողը տնենք, կամ որոշ չափով քեղեցկացնենք, այդքանով կհետաքրքրվենք։ Բայց շատ ավելի կհետաքրքրվենք այդ անդամով, երբ որ հանկարծ այդ անդամը այս կամ այն ձևով վնասվի, այս կամ այն ձևով թատրի իր պարտականությունը կատարելը։ Այսինքն, երբ որ սկսին ձանր լսելու, երբ որ կդժվարանամ լսելու, ահա այն ադեն է, որ ավելի կհետաքրքրվիմ, գուզեմ բժիշկի երթալ, գուզեմ քննություն անցնել, դեսնելու համար թե ինչ է այնտեղ վնասվածը։ Բայց եւ այնպես, եթե երբեք առողջ է, երբեք չեմ հետաքրքրվիր այդ անդամով։ Եվ ընդհակառակը որքանով կմտածեմ, որ այս անդամ, այս ագանչ կոչվածը, որ Աստված ինքը դված է մարդու ստեղծագործության բաղում, դված է այնպիսի դեղի մեջ, դված է անոր այնպիսի թերագադարությունը, որ մարդուս մտքեն խելքեն թուրս վիճակ մնե, բայց այնպիսի կործիկ մնե, որ կկործե, այնպիսի ցայներ կհավաքե, եւ այդ ցայները այնպես կգզդե, որում մեջ միայն կետրոնանան ցայն գոչվածին, խոսք գոչվածին, նախատասություն գոչվածին, այլապես ներողություն, այլապես այս նույն աղանչը այնպիսի ցայներ կլսե հիմա, որ ես կխոսիմ, եւ իմ ցայնս ես կլսեմ, այդ ցայնից հետ մեկտեղ նաեւ ուրիշ ցայներ ալան։ Բայց ինչպես միտքը կգետրոնանա այնպես, որ միայն լսած լա այն ցայնը, որ իրեն համար կարևոր է։ Այդպես է լսել գուզե առաջին նախատասությունը, ագանչը ձրե, կնշայ խոնարեցուր ագանչը, եւ ագանչը խոնարեցնելն է ցևով արդահայտությունն է քու անցը դար խոնարեցուր, որովհետեւ թյուրին չէ մարդ Արարածի եսը որ գա, այդ եսասիրությունը որ գա, հաճախ կդժվարացնե, որ խոսք մտի գնենք։ Ինչու խոսք մտի գնելը դժվար է սիրելիներ, որովհետեւ եսն ունենք, եւ չենք հանդուրժեր որևէ մեկը, որ մեզի փամը, սեփամը սորվեցնե, փամը դելատրե կամ փամը խրատե։ Եվ ադորամար ագանչ ձրելը այդ արդակին երևույթն է, նաեւ անձը խոնարեցնելու, ինչպես հաճախ երբ որ փամը գուզենք լսել կամ լավ չենք լսել, այսպես կնենք։ Ինչը սիր, այդ խոնարհությունը նաեւ անձին խոնարհությունը պետք է լա, որովհետեւ ըսողը, պատկան դվողը Աստծո գոմե դրված մարդը որքանով ի վիճակի եւ պատրաստական է Աստծո պատվիրանները լսելու։ Եվ հետեւաբար առաջինից թելաթուրջությունը գնե։ Գսե ես հիմա քեզ իմաստուն խոսքեր դիտամ։ Այդ իմաստուն խոսքերը ունենալու համար, այդ իմաստուն խոսքերը լսելու համար, այդ իմաստուն խոսքերը հասկանալու համար ագանչը ծրե։ Ագանչը ծրե
արդակին երևույթը, սրդիդ մեջ պահե ներքին վիճակը, արդակն ավես արդելու, բայց միևնույն ժամանակ նաև սրդիս մեջ պահելու, և սրդիս մեջ պահել կնշանակե անոր մասին մտածելու, անով խորհրդածելու, ինչպես քիչ առաջ ասվեցավ Սաղմոս 2-ի մեջ, գիշեր ցերեկ քու խոսքիդ վրա կմտածեմ ըստ Աստված։ Կնշանակե երբ որ այդ խոսքերը կլսենք մենք սիրեներ, խոնարհությամբ կընդունենք այդ խոսքերը, եւ այդ խոսքերու մասին կսկսենք մտածելու, կնշանակե մեր կյանքի ընթացքը հեղաշրջում կունենա։ Այդ կյանքը կգերբարանափոխվի, որովհետեւ սկիզբը ես կմտածեի իբրև մարդ, ունեի իմ մարդկային մտածումներս եւ խորհուրդներս, հիմա ունիմ դարբեր մտածելակերպը, հիմա ունիմ դարբեր խորհուրդներու, ծրագիրներու, միտքերու, այսպես ասած հավաքականությունը, եւ Պողոս առաքյալ պիտի ասե, ձեր միտքը փոխեցեք, ձեր մտածելակերպը եւ նման ըլլա ձեր մտածելակերպը ձեր արարիչի մտածելակերպին։ Եվ ինչպես ես ունենամ իմ արարիչիս մտածելակերպը, եթե չունիմ անոր խոսքերը, եթե չունիմ անոր պատվիրանները։ Հետևաբար Արագած գիրքը պիտի դա մեզ այդ իմաստուն խոսքերը, բայց նաեւ մեզի կուտա մեթոդը սիրելներ, մեթոդ այդ խոսքերը առնելու, մեթոդ այդ խոսքերը ընկալելու, մեթոդ այդ խոսքերը հասկանալու, ըմբռնելու, ըմբոշխնելու եւ վայելք ունենալու։ Այսինքն օգտագործելու համար այն բոլոր անդամները, ինչ որ դրված է մարդ արարածին, դրված է ականջ, ինչու լսելու, բայց ինչ Աստծո խոսքը, Աստծո պատգամը, Աստծո պատվիրանը։ Ահա ինչու է որ մգրտության բանուն ասկերաչան հիշած ենք, մգրտության բանուն երբ որ անդամները կտրոշմվին մարմնի զանազան անդամները, այն անդամներն են, որոնք խորքի մեջ այդ զգայրանքներն են, այն անդամներն են, որոնք բադոհանի նման փածված եւ քոցված վիճակներ կրնան ունենալ, եւ անոնց մեկ այդ ականջն է։ Գսեթո այս անուշ յուղը Հիսուս Քրիստոսի անունով ինչպիսին ըլլա քու ականջներուդ համար, պաշտպանություն ըլլա, որ ամեն տեսակի խոսքեր չկա, որտեղ փաց է այս ականջը, փաց է։ Ինչպիսի ցայներ գուզեք ներս կրնան մտնել, ցայներ, որոնք կրնան խանգարիչ ըլլան, ցայներ, որոնք կրնան քայտակեցուցիչ ըլլան, ցայներ, որոնք կրնան փաստիարակիչ ըլլան։ Հետևաբար գսե պաշտպանի այնպես մը, որ ըստայնմ այս ականջները այդպիսի ցայներ լսեն, որոնք փաստիարակիչ են, որոնք շինիչ են, որոնք օգտակարություն ունին եւ ոչ թե քանթիչ են կամ վնասակարն են։ Եվ հետևաբար գսե ձեր ականջդ իմաստուններուն խոսքը մտի գնելու, իմաստուններուն խոսքը մտի գնելու, եւ քու սիրտդ իմ գիտությանս դուր, որովհետեւ հաջորդ նախատասությունը, որովհետեւ եթե անոնք քու սրդիդ մեջ պահես, հաջելի պիտի ելլա քեզի, անոնք քու շրթունքներուդ վրա պիտի հաստատվին։ Եսեք ականջով լսեցի, մտքիս մեջ պահեցի, սրտիս մեջ պահեցի, եւ անոնք այս անգամ ինչ տեղի պիտի ունենան, պիտի դուրս գան։ Այդպես կսե չէ Քրիստոս, շրթները կսե հերանը մարդուս ինչն է, եթե ոչ սրդին ավելցուկն է, որ դուրս կուտա։ Եվ այդպես ագսեր արիտոմը, ինչն է որ կբղձե մարդս, այն չէ ինչ որ դուրսեն ներս կմտնե, այլ այն ինչ որ ներսեն դուրս կելե։ Ինչն է որ կբղձե մարդս, եթե ոչ մարդուն խորհուրդները, մարդուն ծրագիրները, որոնք այնտեղ ամփարված են մտքին սրտին մեջ եւ պահը կսպասեն, որ դուրս տան այդ խորհուրդները, դուրս կան այդ ծրագիրները, այդ մտածումները։ Եվ հետևաբար գսե ձեր ականջը լսե խոսքերը, սրտիդ մեջ պահե, որպեսզի հաճելի լան, առավել եւս այդ հաճելիություն, այդ վայելքը ունենալու, որ այդ խոսքերուն հետ նայեն մեկտեղ այդ քաղցրությունը կսկսին ունենալու Աստծո ներկայության, որտեղ այդ խոսքերը բարձ սովորական խոսքեր չեն սիրելներ, այդ խոսքերը բարձ մարդու մը խոսքերը չեն, այլ այդ խոսքերը նույնինքն Աստծո խոսքերն են, եւ ադարա որքան հաճույք կառնեն գսե քու խոսքերուդ վրա մտածել են, հաճույք, որտեղ այդ խոսքերը գսե քիմքիս մեղրեն ավելի քաղցր են,
Եվ գսե ջաշագեցեք, որպեսի տեսնեք անոր քաղցրությունը։ Եվ հետաբար երբ որ սրտիդ մեջ պահես, ունենաս այդ վայելք, այդ հաճությունը, եւ այս անգամ շրտներուդ վրա պիտի հաստատվին։ Որտեղ վերջերս այս միտքը ինչ որ դամ իրեն պիտի արդատրե հետո դուրս շրտներով, լեզվով, փերանով եւ անոն ուրիշ բան պիտի չլան, եթե ոչ նույնիկն այս իմաստուն խոսքերեն արած, ըմպոշտացած, վայելք ունեցած, անոնց մասին որոջալով, անոնց մասին մտածելով, խորհրդածելով եւ ինչու՞ չէ հետո նաեւ որպես վկայություն ինձ միալ դուրս հանելու ուրիշին մաս եւ բաժին դալու համար։ Հաջորդ 19-րդ համարը գսե ահա քեզի այս բաները այսօր իմացուցի որպեսի քու աբաբենդ դերը լա։ Տեսեք, եթե Սողոմոն իմաստուն այս խոսքերը գսե կփոխանցե ավարտին նաև կգիտակցնե, գիտակցության կհրավիրե, որ այս խոսքերը լսելով, մտքիդ մեջ պահելով, վայելք ունենալով, շրտներուդ վրա հաստատվելով, այս խոսքերը խորքի մեջ Սողոմոն իմաստունին խոսքերը չեն, այլ այս խոսքերու ջամփով, որպեսի աբավենը վստահություն ունենաս դեր Աստուծո վրա։ Որտեղ այդ խոսքերը անդրադարձ է որ գնե խորքի մեջ, որտեղ այդ խոսքերը Աստծո կողմէ դրված խոսքեր են։ Այդ պատվերները, այդ իմաստուն խոսքերը Աստծո կողմէ դրված պատվերներ են։ Մարդումը մտքի հղացքը, մարդումը մտքի, այսպես այդ գիտությունը չէ, որ կփոխանցվի։ Որտեղ գսե վերջո քու աբավենդ, քու վստահությունդ, քու հույսդ դերը ըլլալու համար։ Որտեղ այս խոսքերը զիս պիտի պատրաստեն։ Այս խոսքերը զիս բարձրապես անկիր մտքիս մեջ բայրու համար չեն, այլ այս խոսքերը զիս այնպես պիտի պատրաստեն, որ օր ըստ օրե ամեն օրյա վիճակով իմ կապվածությունս առավել ևս լա Աստուծո հետ։ Ինչու՞, որովհետեւ նաև ոչ մեկ դժվարության մեջ ամիջապես այս խոսքերը միտքս գալով ինչ են, զիս ամբրավտեն, զիս հաստատում բան իմ հավատքի կյանքիս մեջ։ Եվ անով նաև ես Աստծո վրա իմ հույսը ստրած, իմ վստահությունը ստրած շարունակելու համար այս կյանքը։ Որտեղ վերջ այս իմաստուն խոսքերու մեջ ինչն է որ պիտի թելադրե, բարձ առօրյա կյանքին հետ կապված երևույթներու մասին պիտի խոսի։ Որտեղ վերջ մարդ արարածը, որ Գաբրի ընկերության մեջ, Գաբրի իր կյանքը ոչ առանձնացած գղզիացած, այլ ընկերության մեջ Գաբրի, միջավայրի մեջ Գաբրի, ընտանիքի մեջ Գաբրի, կորձադելի մեջ Գաբրի, շփում ունի մարդոց հետ, առանցին ինքը ճգտության վիճակի մեջ չէ, որ Գաբրի։ Եվ հետաբար, երբ որ Գաբրի այս միջավայրերու մեջ, անպայմանորեն պիտի ունենա իր դժվարությունները, անպայման պիտի ունենա իր նեղությունները, անպայմանորեն պիտի ունենա իր հանդիպումները եւ այդպես էլ պիտի աճոտող նախատասություններու մեջ, որովհետեւ ինքը կարենա պատասխան ունենալ ամեն մեկ երևույթին դիմաց։ Եվ ինչ կսե, ես այսօր քեզի իմացուցի։ Եվ հետաքրքրական է սիրեներ Աստվածաշունչի մեջ այսօր բացատրության կամ այսօր բարի գործածության դեղը։ Բողոս Արաքյալը գսե այսօր լավագույն օրն է։ Ահավասիկ Արաքած գրքի մեջ գսե այսօր քեզի իմացուցի, բայց երբ է այսօրը։ Այնպես մենք խոսի սիրեներ, որ Աստծո խոսքը այժմեական է, այսօր գացեք հիմա դրված ըլլալու հանգամանքով։ Միգուցե հազարներ տարիներ առաջ գրված այս գիրքն է, նախքան Քրիստոս գրված այս գիրքն է, բայց տեսեք ինչպես կներկայացվի։ Երեկ եւ այսօր նույն եւ հավիտյան, Աստծո խոսքը սիրեներ ժամանակ չի ճանչնար։ Այնպես չէ, որ Աստծո խոսքը ժամանակավրեպ է, անցյալի նստված էր, անցյալի մարդկության համար, անցյալի թրվածքի մեջ, այսօր սակայն մենք ուրիշ ենք, այսօր 2022 թվականն է, այսօրվա մարդը ուրիշ ցևով կմտածի, այսօրվա մարդը ուրիշ ցևով կապրի, հետևաբար կապ չունի անցյալի նստված խոսքը այսօրվա մարդկության հետ, բայց Արաքած գիրքը այդպես չսե։ Արաքած գիրքը գուկա երկսե, տեսեք, այսօր եթե կգարտանք, այսօր մեզի բան մգսե։ Վաղը եթե կգարտանք, որ վաղը գլա այսօր դարձյալ բան ունի սելիք։ Եվ գսե այսօր քեզի իմացուցի,
Ինչու, որպեսզի քու ապավենդ դերը ինքը ըլլա, քու ամբողջական վստահությունդ ինքը ըլլա, եւ առավել եւս միթե ես քեզ գսե 30 խրատներ ու գիտություն չկրեցի, որպեսզի քեզի ճշմարիտ խոսքերուն ըստուկությունը ցուցնեմ, որպեսզի քեզի հարցնողներուն համար ճշմարիտ խոսքերով պատասխան տաս։ Ուրեմն այս իմաստուն խոսքերը, որ պիտի փոխանցվին սիրելիներ, միան անձին համար չէ։ Ձրի ագանջդ, մտի գրե խոսքերը, սրտիդ մեջ պահե, այլ նաև քիչ աջսվեցավ, որտեղ պիտի ապրի մարդը ընկերության մեջ, միջավայրի մեջ, մարդիկ հարց պիտի տան իրեն։ Ինք հաջող երևույթի դիմաց պիտի ելնա եւ ինչպիսի պատասխան պիտի ունենա այդ անձերուն, որ պիտի հարցնեն, կամ այդ երևույթներուն, որ ինքը պիտի թեման դիմանալա։ Որտեղ վերջիվերջո հարցումներ կան, հարցումներ կրնան ըլլալ, որոնք պատասխանի կկարոտին։ Հաջող նաև մենք կմնանք այդ հարցումներուն դիմաց անպատասխանի։ Մարդիկ հարցուցին, կամ թեփքը որ պատահեցավ եթե, եւ կսկսենք մտածելու, ինչ պատասխան տալ այդ հարցումին, ինչ պատասխան տալ տվյալ թեփքին, եւ ով պիտի օգնի մեզ այդ պատասխանները գտնելու կամ տալու։ Ահավասիկ ես քեզ այսօր իմացուցի, որտեղ ինչ որ անհրաժեշտ է, անգամ եւս գարտանք եւ վերհիշենք, երկրորդումն օրինաց քրքին, 29-րդ գլուխ 29-րդ համարը սիրելներ։ Գսե այսպես, ինչ որ ծածուկ բաներ են, անոնք կվերապերին մեր Տեր Աստուծուն, ինչ որ հայտնված բաներ են, անոնք դրված են մեզի, որովհետեւ Աստծո ժողովուրդը այդ բոլորը իմանալով Աստծո օրենքները ըստ այնմ կատարե։ Ուրեմն ինչ որ անհրաժեշտ է սիրելներ, մարդուս համար գիտնալու, տեսեք Աստված տված է մարդուն։ Ինչպես պետք է ապրի մարդը, ինչպիսի վերաբերմունք պետք է ունենա մարդը, իր անձին նկատմամբ, իր նմանին նկատմամբ, իր արարիչին նկատմամբ, այդ բոլորը դրված են մարդուն։ Այդ բոլորը դրված են մարդուն։ Բայց հաջող մենք, որպես մարդ արարած, գուզենք անգիտանալ, չենք գուզենք մտածել այդ մասին։ Ըստ համար մենք գիտենք ինչպես պիտի ապրենք։ Մենք մեր ուզած ձևով պիտի ապրենք, եւ ոչ թե Աստծո ուզած ձևով։ Մենք մեր գիծած ձևով պիտի ապրենք, եւ ոչ թե Աստծո ուզած կամ գիծած ձևով։ Բայց երբ որ դժվարություններու եւ նեղություններու թեման գլանք, այսինքն անել գացության մեջ կուքան ըստ համար հիմա ինչ անելու ենք, հիմա ով է մեզ օգնելու։ Բայց ահավասիկ չէ որ սկիզբեն դվավ Աստված մեզ այդ ճամփ։ Ցույց տվավ այդ ճամփան ինչպես ապրելու։ Արիթոն մտեսանք այդ օրինակը սիրելներ։ Մեր կյանքը կնմանի այն գործիքին, որ գծախվի շուկայի մեջ։ Այդ գործիքը ունի իրեն բացատրական քրքույգը, բայց ով կարևորություն կտա այդ բացատրական քրքույգին, շատ քիչ էր։ Ընդհանրապես, երբ որ գարնենք գործիքը, առանց այդ բացատրական քրքույգին նայելու, անմիջապես գանցնենք այդ գործիքի գործածության, գործիքը գործածելուն։ Հետո երբ որ դժվարություն կպատահի գանտիպի, գվերաթարնանք այդ քրքույգին, այդ բացատրականին։ Բայց սկիզբը ինչ կսվի։ Նախ գարտա այդ բացատրականը, որպես հետո երբ որ սկսես գործածելու այդ գործիքը, գարենաս գիտնալ իմանալ, որ դժվարության բաղում, չաշխատելու բաղում, չօգտագործվելու բաղում ինչ անել եւ ինչպես անել։ Նույնպես ալ մեր կյանքը սիրելներ։ Մենք հաջող այնպես կգործենք իբրև մարդ, որ մենք գիտենք ինչպես պիտի ապրենք այս կյանք։ Խորքի մեջ մենք չենք գիտեր ինչպես պիտի ապրենք այս կյանք։ Բարձրապես շնչել արդաշնչելը չի նշանակել կյանքը ապրելու եղանակը ծևը գիտնալ։ Այդ կյանքը ապրելու եղանակը ծևը գիտնալ, կնշանակել երբ որ դժվարության եւ նեղության մեջ եմ, ահավասիկ այս կյանքի քրքույգ բացատրականը, որ դրված է մարդուն, որպես իստայնը մարդը կարենա պատասխան տալու անոնց, որոնք կհարցնեն կամ պատասխան տալու այն երևույթին, որ կհանդիպի մեր ամենօրյա կյանքի մեջ։ Եվ գսե, որպեսզի քեզի
ճշմարիտ խոսքերուն, այս խոսքերուն ըստուկությունը ցցնեն, թե որքան ըստուկ եւ ճշմարին են այս խոսքերը, եւ երկրորդ, որպեսզի քեզի հարցնողներուն ճշմարիտ խոսքերով պատասխան տաս։ Եվ աղասիկ կսկսի 22-րդ համարը եւ կսե աղքատը մի գողոպտեր իր աղքատության համար ու դնանգը Թադաստանի մեջ մի անարգեր, որովհետև դերը անոնց իրավունքը պիտի պաշտպանե եւ զանոնք գողոպտողներուն հոգին պիտի գողոպտե։ Քիչ աջակցեցավ սիրելիներ, որ այդ իմաստուն խոսքերը որ պիտի դրվին, փիլիսոփայական խոսքեր չեն, այսպես ասած։ Իրենք փիլիսոփայական իմաստուն խոսքեր են, բայց սելիկը այն է, որ այնպիսի խոսքեր են, որոնք կապված են մեր ամենօրյա կյանքին, մարդ արարածի սովորական կյանքին։ Եվ առաջին իսկ առիթով խոսքը գուլվի աղքատին նկատմամբ, դնանգին նկատմամբ մեր վերաբերմունքը։ Եթե կսե դվյալ անձը աղքատ է, ինչ-ինչ պատճառներով աղքատ է, աղքատ ընտանիքի մեջ է, աղքատացած է ինչ-ինչ պատճառներով, բայց եւ այնպես, եթե այդ անձը աղքատ է, եւ այդ աղքատությունը իր անօգնական վիճակն է, եւ իր այդ աղքատությանը համար մի գողոպտեր զինքը, եւ ոչ ալ դնանգը Թադաստանի մեջ մի անարգեր, որովհետեւ քիծած եղիր, իմ մտի ունեցիր գսե, որ անոնց պաշտպանը Աստված ինք է։ Մենք հաճախ այնպես կգործենք, որ աղքատը արդեն անօգնական է, չունի օգնողը, եւ հետեւաբար երբ որ չունի օգնողը, մենք ինչ անենք այդ աղքատին, մեզ մեր ով է հաշիվ պահանջող։ Ինչպես որ այսօրվան իմաստություն Սողոմոնի գիրքեն գրված ինչն է, առաջին դողերը ինչ սա։ Մենք բադապար ծնած ասկի ետքա չեղածի պես պիրելանք, մեր կործերն ապիտի չհիշվին, ուրեմն ինչ ունենք, ուրեմն եկեք վայելենք փարիքներ այս կյանքին, եկեք քինովնան տարբեր քինիներով, անուշ յուղերով, եկեք անիրավությամբ բռնաթադենք դնանգը եւ չխնայենք որբին։ Ով է հաշիվ պահանջողը։ Այսօր մարդիկ կմեռնին, ով է հաշիվ պահանջողը։ Այսօր երկիրներ կքանդվին, ով է հաշիվ պահանջողը։ Այսօր մարդոց իրավունքները կխլվին, ով է հաշիվ պահանջողը։ Ով է խոսող այդ մասին։ Չկա խոսող։ Ինչու՞, որտեղ ուժը իշխանությունը մեր ցերկն է։ Ով է մեզ մե հաշիվ պահանջողը։ Ոչ ոք։ Ուրեմն ով պիտի պաշտպանի այդ դնանգը։ Ով պիտի պաշտպանի այդ աղքատը։ Ով պիտի լա պաշտպանի այդ որբին ու որբևայրին։ Գուկագը հիշեցնե արագած գիրքը։ Զգուշ եղիր գսե։ Զգուշ եղիր։ Միգուցե այսօր դու կարենաս ընել այդ անիրավությունները։ Միգուցե այսօր դու կարենաս ընել այդ զրկանքը։ Միգուցե այսօր խլես ուրիշին իրավունքը։ Այսինքն միտքդ պահել։ Միտքդ պահել, պիտի կա բահը ժամը, օրը։ Երբ Աստված ինք պիտի պաշտպանե։ Որովհետև ավարտին ամեն ինչ կպատկանի Տիրոջ, անոր, որ ստեղծեց։ Խորքի մեջ մարդը ուրիշ բան չէ, եթե ոչ բարձրապես դնդեսը նշանակված այս երկրավոր կյանքի։ Բարձրապես ուրիշ բան չենք։ Եվ այդպես ալ իրենք ինչ ասին, մեր կյանքը գնմանի արագ սահող ստերիմը շուքի պես է մեր կյանքը։ Մեր կյանքը շուքի պես է։ Հաճախ ուրախանանք 90 տարեկան եղավ, 100 տարեկան եղավ, ասմարտը 110, 120 տարեկան եղավ։ Ինչպիսի դարիներ անցան, այդ կյանքը ուրիշ բան չէ, ոչ ստերի պես է, շուքի պես է, վայրի ծաղիկի պես է սամոսերքում։ Այսօր կան վաղը չկան, հետ կսալ չեն գիտեր մարդիկ, ուր էր, դեղ մներ չեն գիտեր ուր էր։ Տեսեք գիտակցության գհրավիր է։ Գիտակցության գհրավիր է մեզ մեր յուրաքանչյուրը այսօր անխդիր, թե ինչպիսի վերաբերմունք ունենալու ենք այնպիսի մարդոց նկատմամբ, որոնք անօգնական են։ Եվ այնպես ալ գսեք հիշեցնե դերը Իսրայելի ժողովրդին։
Երբ որ կսես իրենք դուրս բերավ Եգիպտոսի ստրգութենեն, որոնք 400 տարի է ավելի ստրուգ էին Եգիպտոսի մեջ, գաղաղագեին ամեն օր, թե երբ պիտի դուրս կան այդ ստրգութենեն, բաղը հասավ գսե դերը հիշեց իր դված խոստումը Աբրահամին, Իսահակին եւ Հակոբին, եւ իջավ գսե ազատագրելու համար իր ժողովուրդը այդ ստրգութենեն։ Բայց նաեւ գիտեք ինչ թելադրեց այդ ժողովրդին։ Ըստ հիմա որ քեզ պիտի ազատագրեմ, պիտի դուրս բերեմ եւ քեզ պիտի տանեմ խոստացված երկիր։ Խոստացված երկիր, երբ որ մուտք գործես, այնտեղ դու պիտի հանդիպիս որբին ու որբեվայրին, այնտեղ դու պիտի հանդիպիս դնանգին ու աղքատին եւ միտքդ բեր ուր էիր, ինչ էիր եւ քեզ ով ազատագրեց այդ բոլորեն։ Հիմա երբ որ դու ներս կմտնես այդ խոստացված երկիր, դու նույնը պիտի անես։ Այսինքն դու հիմա հոգ պիտի տանես որբին ու որբեվայրին, դնանգին ու աղքատին, հիշելով որ դունալ արիթոմը որբեիր ու որբեվայրի, դունալ արիթոմը աղքատեիր ու դնանք եւ ստրուկ եւ դերը ինք գրավ այդ բոլորը։ Այսօր նույնն է նաեւ մեզ մեր յուրաքանչյուրին բարական սրներ։ Մենք հաջող կմոռանանք ինչ էինք, երբ որ դերը մեզ կանչեց։ Եվ երբ որ դերը մեզ կանչեց, մեզ ազատագրեց մեր մեղքի ստրգութենեն, մեր մեղքի դնանգութենեն, մեր մեղքի որբութենեն ու որբեվայրութենեն, հիմա մեզ նույն գոչ հրավերը տված է, որպեսզի մենք նույն ողորմությունը ցուցաբերենք մեր նմանին նկատմամբ։ Բայց դիտենք այսօրվան աշխարհի դրվածքը։ Ինչով փոխված է։ Ընդհանրապես դիտենք այսօրվան աշխարհի դրվածքը։ Սպանություններ, գեղեցկումներ, իրավունքի խլումներ, զրկանքներ, բաճար, բարս, Աստուծո երացած մարդ, ինքզինք Աստուծո դեղ թրած մարդը, եսի շուրջ միայն ամեն ինչ դարձող մարդը, եսագետրոն մարդը, ինքնասեր մարդը, հետևանքը ասոնք է, ուրիշ բան չէ։ Եվ հետևաբար այս նախատասությունը 20-րդ համարը դուք կհիշեցնե։ Զգուշ եղիր, աղքատին ու դնանգին, որտեղ անոնց պաշտպանը Աստված ինք է։ Եվ ոչ թե միայն Աստված ինք է, Աստված պիտի պաշտպանեն եւ առավել եւս զանոնք գողոպտողներուն հոգին պիտի գողոպտե։ Բարձրապես չսեր, որ Աստված կտեսնե մեր ըրածը որբին ու որբեվայրին կամ աղքատին ու դնանգին, այլ նաեւ հաշիվ պիտի բահանջե այդ բոլորեն։ 24 եւ 25-րդ համարները Փարգացող մարդուն հետ ընկերություն մի եներ, որովհետեւ չլա թե անոր ճամփան սորվիս եւ դու քեզ որոքայթի մեջ ցկես։ Այստեղ ուկա ասելու այս անգամ ինչպիսի փարգամ ունենան։ Փարգամները ինչպես զդելու, որովհետեւ վերջը չարակալն անգսել։ Փարգամները նաև գրնան խաթարել, վտանգել մարդուն մը նգարակիրը։ Ինչպիսին է փարգամը եւ այդպես արկա ասացված մը չէ, ըսե ընկերդ, ըսեն քու ինչպիսին կամ ով ըլլալդ։ Եվ այստեղ ալ դժգուշացնեն եւ գիշեցնեն։ Փարգացող մարդուն հետ կսե փարգամություն, ընկերություն մի եներ։ Որովհետեւ այդ փարգացող մարդը գնմանի գարձեք, որ թուն գամրից դան մեջ որ մնայուն գրակ կա, դպրնգի, ուրեմն թուն գրնաս նաև անոր հետ ապրելով, ընթորինագել անոր գյանքի ծևը, տրվածքը, որտեքրել անոր ապրելագերվը, և այս անգամ թունալ թարնաս այդպիսին անոր նմանը, և բարձրես անոր նման թարնալը չէ, այնքան որքան մտահոգի չէ, որովհետեւ այս անգամ քեզի համար որոքայթ չլա, թագարտ չլա, որում մեջ թուն ինաս։ Եվ այդ թագարտը ինք կտեսնե նաև հոգի վիճակի մեջ, հոգիդ խաթարվի, հոգիդ գործվելու այդ ընթացքի մեջ լա։ Որքան հերու այդպիսի մարդոց մե, այդքան լավ, որքան հերու այդպիսի ընկերություն ընել է, այդքան առավել եւս լավ, ավելի լավ, որպես հանգար չլա թե քեզի համար որոքայթ լա, թագարտը լա եւ թուն անոր մեջ ինաս։ 26 եւ 27 համարները եթե համեմատենք նույն այս գլուխ 7-րդ համարին հետ, որտեղ այնտեղ կզգուշացներ
Ինչ են բարդ առնել, բարդ դալու այդ վիճակներ են։ Գսե ավելի լավ է ովևէ մեկում բարդական չլալ, որտեղ 7-րդ համարը գսեր, որտեղ եթե երբեք առնես այդ բարդքը, ծևում արդեն դու ստրուգը դարձած պիտի լաս, ծարան դարձած պիտի լաս անոր, որ քեզի բարդքի դվա։ Իսկ այստեղ ոչ թե միայն դու բարդքի տակ լալու հարցն է, այլ նաև կզգուշացնե ովևէ մեկում համարալ քրավ չտնել եւ ովևէ մեկուն համարալ երաշխավոր չլալու, եթե հանցն անելու, որովհետեւ եթե վճարելու կարողությունը չունիս, որ դու հանցն արիր, բայց դու վճարելու կարողությունը չունիս, ինչու համար դագետ քու անգողինդ առնեն։ Այսինքն դու եթե գուզես օգտակար դառնալ, դարձիր այդ օգտակարությունը ըրե, եթե գիտես, որ պիտի կա բահը, որ դու պիտի լաս պատասխանատուն այդ բարդքին։ Եթե գրնաս նեն շալավեք, բայց կզգուշացնե և կհիշեցնե։ Եթե կարողություն չունիս վճարելու, ինչու հանցն գարնես, որտեղ այդ հանցնարությունդ պատասխանատվության տակ կտնե քեզ և քեզ կդարձնե սնանգացած։ Անգողինը դագեն առնե, արտահայտություն մնե, խոսքի ցև մնե։ Ըստ երկուզե դու կսնանկանաս, որտեղ բարդականություն հանցն արիր։ Ուրիշին բարդքին պատասխանատվությունը հանցն արիր։ Գուզես օգտակար դառնալ շարավեք, դարձիր օգտակար։ Բայց նախքան այդ օգտակարություն դառնալը մտածել գուտանոր համար ավելի լավ գլասիներ, երբ որ երկրորդ նախատեսությունը գարտանք, հետո անցնենք առաջինին։ Այսինքն, եթե վճարելու կարողություն չունիս, որուն համարալ հետևանքը կա, ինչու համար դագետ քո անգողինդ առնեն, ուրեմն քրավական դվողներեն մի ըլլար, ոչ ալ բարդքի համար երաշխավոր եղողներ են։ Այդ երաշխավորությունը և այդ քրավական մի թներ։ Եթե չունիս բարդքը վճարելու կարողությունը, այլապես իմը դի ունեցիր, նաև անոր հետևանքը ինչ գրնա ըլլա։ Եվ տեսեք, սկսյալ 22-րդ համարեն, որ աղքատի դնանգի մասին է, առօրյակ մեր ամենօրյա կյանքի մեջ գրնանք հանդիպիլ այդպիսի մարդոց, նաև գրնանք հանդիպիլ մարդոց, որոնք փարգացող են, շուտ փորփոքող են, որոնք գրնան նաև մեր կյանքը խաթարել, մեր կյանքը խաթարելով նաև կնշանակի մեր հոգին գրնան խաթարել։ Երրորդ, նաև գրնանք հանդիպիլ մարդոց, բարեկամներով, հարազատներով, որոնք այս կամ այն ցևով բարդական են, բարդկիտակ են։ Կուզենք օգտակար դառնալ, նախ մտածենք այդ մասին։ Մեր հաշիվները ևս սնենք, որպես հանգարց չլա թե անոր հետևանքը մեզ խայնարագ է։ Միշտ իմը ունենանք, որ ամեն ինչ իր հետևանք ունի, ոչ թե գրնա ըլլալ հետևանքը ունենա, անպայմանորեն հետևանք ունի։ Ուրեմն հետևանքի մասին մտածենք եւ ըստ այնմ ջամփա ելենք։ 28-րդ համարը գսե դեղեն մի շարժեր հին սահմանի նշանը, որ ու հայրերդ թրերեն։ Հետաքրքրական է այսինքն խոսի սահմաններու մասին։ Ամբողջ մարդկային պատմության մեջ մենք գիտենք ժողովուրդներ, ցեղեր, պետություններ, կայսրություններ հարցակած են, ուրիշներու սահմանները քրաված են, դեղեր քրաված են, սահմաններ փոխված են, քարտեզներ փոխված են, աշխարհակրթության երես ամբողջ վիճակ մնե, որ փոխված է։ Եվ այսօր կմտածենք, որ այս նախատեսությունը ինչպես հասկանանք, ինչ որ վերը ասվեցավ աղքատին դնանգին մասին, այստեղ ևս ժողովուրդներ կան, որոնք կապրին որոշ դեղերու մեջ, եւ սակայն անօգնական են, պետք եղած այդ կարողությունը ուժը չունին, եւ հանգարց ուրիշ մուկա խրելու համար այդ տվյալ դեղ կամ սահմանը, եւ սկսել այդ սահմանն փոխելու, մորնալով սակայն, ինչպես աղքատին ու դնանգի բարակային, նույնպես էլ ցեղին, ժողովրդին, պետության բարակային անոնց ևս պաշտպան կա, որ Աստված ինք է։ Այսօր ով կհարցնե, եւ որ սահմաններու քիծեր կփոխվին։ Այսօր ով կհարցնե, երբ որ իրավունքներ կխլվին։
Անոր համար մեզ գիշեցն է հայտնություն ովանու քիրքը։ Երբ արիտոմը գսե դեսա վարակյալ Հովանես զոհասեղանը, որուտակ հոգիներ գային, որոնք գաղաղագային, մինչև դեր, մինչև Այսօրոն այս ամբողջ իրարանցումը մինչև Այսօրոն մարդկությունը այնպիսի վիճակի մեջ կապրի, մարդկությունը ամբողջ սիրեներ, անխդիր, այլևս դեղերու հետ կապված չէ, ամբողջ երկրակունտը գփրնգի, ալիգոց վիճակի մեջ է մարդկությունը, գնդեսական տակնաբով, հիվանդության դարացումով, ինչ, այլևս շինծու է, ճշմարիտ է, ինչ որ է, մարդը անորոշության մեջ, վախի սարսափի մեջ, գազգազներու մեջ, անվստահության վիճակի մեջ, Եվ ուրիշ բան չի սպասել մարդի հետ ոչ ազատակրում։ Եվ այս բոլորի մեջ, ինչպես ժողովրդային բացատրությամբ կսվի, բղդոր ճուրի մեջ նաև մարդիկ ցուկ որսալու։ Ուրիշներու համար արիններ են, իրենց զրակիրները մշակելու։ Ուրիշներու համար հիվանդության պատճառներ են, իրենց վտանգությունը ունենալու։ Իսկ ուրիշներու համար զրակիրներու մշակումներ են հաջողցնելու։ Բայց ավարտին, մինչև նույն հարցում այսօր նաև մենք կուղենք և սպասում ունենք արդար դատավորեն միջամտելու։ Մինչև դեր մինչև Այո, այսօր մարդիկ կծիծաղին այս հարցումին։ Գսեն ինչը մինչև Դարձին քիչ առաջ։ Տեսնենք, Եթե Աստծո որդի է, թող Աստված պաշտպանե եւ ազատես իր հակառակորդներեն, թշնամանքով եւ ձեզով խոշտանքենք, որովհետեւ տեսնենք անոր հեզության եւ համբերության չափը, խայդարակ մահով թադաբարդենք, արդյոք Աստված օգնական պիտի ելնա իրեն։ Այս խոսքը կվերապերի Քրիստոսի, այս խոսքը նաեւ կվերապերի Քրիստոսի հետևորդներուն, որոնք հեզությամբ եւ համբերությամբ կսպասեն Աստծո, որպես Աստված իր արդարությամբ վերջ տա այս բոլորին։ Եվ ինչպես Բողոս Արաքյալը գսե, ստեղծագործությունը ամբողջությամբ, որում մեջ մարդը երկունքի ցավի մեջ բռնված կսպասե ազատագրումի։ Աղոթենք սիրելիներ, աղոթենք։ Ինչպես սկիզբին ասվեցա, այս սերդողությունները բարձրապես չլան ժամանակ լրացնելու։ Այս սերդողությունները միայն չլան դեղեցություն անպարելու, հավաքելու, այլ այս սերդողությունները լան առիթ հոգևորապես պատրաստվելու։ Այս սերդողությունները լան լույս եւ ջրակ մեր քայլերուն, մեր շավիներուն։ Այս սերդողությունները լան իբրև վահան, իբրև սուր, իբրև սաղավարտ, իբրև Աստծո սպառազինությունը, ինչպես Բողոս Արաքյալը գիտեսե, մեր վրա արած պատերազմելու բարի պատերազմը։ Այս սերդողությունները լան սպառազինություն թեմ տնելու համար, չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերում։ Այդ ծևով մենք սերդողության մասնակից դառնանք։ Այդ ծևով մենք Աստծո խոսքը սերդենք, կարդանք, մեր ականջները ձրենք լսելու համար այդ իմաստուն խոսքերը։ Այլապես, որպես ինչ խոսքեր առնենք կարդանք, եւ որ գտեսնենք, թե այս խոսքերը որքանով այժմիական են կամ կրնանալալ։ Ընդհակառակը, թող Աստված իրապես մեզի տա այդ իմաստությունը, Աստված մեզի տա այդ համբերությունը, Աստված զորացնե մեր մեջ այդ հավատքը, այդ հույս, այդ վստահությունը, եւ դա մեզի քաչությունը պատերազմը մղելու, չարին ոչ ասելու, եւ չարին բոլոր տեսակի արբանյակներուն եւ ներկայացուցիչներուն կարենալ ոչ ասելու եւ այդ բոլորեն հրաժարելու։ Թող զորացնե մեզ դերը, թող զորացնե, որովհետեւ իր առաջնորդությամբ եւ իր իսկ դարած հաղթանակողը նաեւ մենք այդ հաղթանակը իր ավարտին հասցնենք, աղոթենք։ Բահավան ամենայնի Քրիստոս,
Աչքո հովանի լիցի վերամեր, իդվե եւ իքիշերի նստիրիտան, իքնալի ճանապարհին ընչել եւ իհարնել զիմ երբեք սասանեցայց, եւ ողորմյա քո արարածոց եւ մեզ սպասմամեղածս, ամեն